Ֆորտունա մարզայինի եթերային ընթացքը շարունակում է մոլորակ լրատվականը։ Բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզի համայնքներում շարունակվում են հաշվետվությունները։ Փոխմարզպետ Տիգրան Բադոյանը եղել է Ստեփանավանի տարածաշրջանի Գյուլագարակ, Վարդաբլուր, Հոբարցի և Կուրթան համայնքներում ծանոթացել 2015 թվականի ընթացքում կատարված աշխատանքներին։ Թե ինչպես է դրան գնահատել փոխմարզպետը և ինչ հանձնարարականներ են տրվել, պարզել է Անահիտ Կարապետյանը։ Առաջին կանգառը Գյուլագարակն է, համայնքի ղեկավարը նա խոսեց արված մշակութային ծրագրերից շեշտելով, որ հիմնական ուշադրության կենտրոնում շարունակում են պահերի երիտասարդությանը, փորձելով ակտիվություն մտցնել նրանց կյանքում։ Ալեքսանդր Գրիգորյանը խոսեց նաև համայնքում իրականացված մեծ ու փոքր ծրագրերից, որոնք ուղղված են եղել ճանապարհների վերանորոգմանը, համայնքում փողոցների պատշաճ տեսքն ապահովելուն։ Համայնքը մանկապարտեզ դեռևս չունի, չնայած որ նախատեսված շենք արդեն կա, անելիքներն առջևում են։ Համայնքում գործում է նախակրթարան, որտեղ 90 սանի սնունդ է տրվում։ Աղբահանության հետ կապված խնդիրը դեռ օրենսդրությամբ կազմակերպված չէ։ Համայնքն այս հարցում սեփական նախաձեռնությունն է ցուցաբերել։ Ցույց եմ հայտարարել, մասնակցել եմ մեր գյուղացին Շահելա իր վառելիքով սեփական, իր տրանսպորտով, իր բարձողով եւ այլն եւ այլն։ Դա շատ ավելի ձերքատվալիս։ Բայց մաքուր է միշտ համայնք էս նայում եմ ես հատված։ Դե բանում եք էլի։ Հա, Տիգրան Բադոյանը բավարար գնահատեց հաշվետվությունը և նշեց, որ համայնք ուշադրության կենտրոնում է նաև զբոսաշրջիկների կողմից, ինչն էլ ավելի է պարտավորեցնում և ուշադրություն պահանջում, ինչպես կազմակերպչական, այնպես էլ համայնքի մաքրության հարցում։ Թողմասպետը խոսեց նաև համայնքում առկա մտահոգող այլ հարցերից հորդորելով հետևողականություն ցուցաբերել։ Սեփական եկամուտները ի վերջո դրանք համայնքում մուտքագրվող գումարներ են և ծախսում են համայնքի օր առաջ խնդիրները լուծելու համար։ Ինչպես նաև մարդիկ, որոնք աշխատակազմում բուն հարկավակությամբ են զբաղվում, ես հասկանում եմ օբյեկտիվ բոլոր պատճառաբանությունները, շատ լավ տեղարկեմ դրանց կամ մի քանիսը թվարկեմ, կապված բացակաների, տնամերձերի, ժառանգությամբ չճանաչված հողերի, որոնք փաստացի օգտագործում են, բայց դեռ մահացած մարդկանց անունով են։ Վարձակալության դաշտում ես պետք է արձանագրեմ, որ վերջին 1-2 տարում մենք նաև ընդհանուր մարզի կտրվածքով և երևի թե ձեր համայնքով էլ ունենք առաջ ընթաց, որովհետև մեր հողի բաժնին պարբերաբար հանձնարարականներ են տրվում, որ վարձակալական, ուրեմն վարձակալությամբ տրամադրվող հողերի փաստաթղթային մասը հնարավորինս չստվերել, այլ բերել փաստաթղթային նորմալ դաշտ և բավականին աշխատանքներ են այդ գործընթացում իրականացում։ Ես գիտեմ, որ նախկինից կան նաև չափագրման վկայականներում անճշտության հարցեր, որոնց շտկելու համար բավականին ֆինանսական ծախսեր է պահանջվում կապված նոր չափագրման հետ և այլն։ Բայց անկախ ամեն ինչից, այդտեղ այդքան ես մեծ մտահոգություն չունեմ, որքան բուն հողի հարկի հավաքագրման գործընթացում։ Տեղական տուրքի մասով պետական տուրքի պարզ է, գումարները չեմ կարծում, որ ահռել են, դրանք ավելի տեսանելի դաշտում են գտնվում։ Հաջորդ համայնքը Հոբարցին էր, նախամայնքի ղեկավարը ի շնորհակալությունը հայտնեց քամուց տուժած ընտանիքներին աջակցություն ցուցաբերելու համար, որից հետո խոսեց համայնքի բյուջեի կատարողականից։ Այստեղ էլ մտահոգիչ հարցը սեփական եկամուտների հավաքագրումը։ Բադոյանը նշեց, որ սա այն համայնքն է, որտեղ հավաքագրումը տատանումներով է ընթանում, ըստ այդմ պետք է պատշաճ կազմակերպել, որպեսզի բաստողումներ չլինեն։ Դա առաջին հերթին բխում է հենց համայնքի շահերից։ Դուք ընդամենը ձեր սեփական եկամուտների հավաքագրումը և աշխատակազմով, և ավաթանիով, և դպրոցով, և բոլոր այն հնարավոր ուժերի ներգրավումով համայնքը շատ մեծ չի։ Ձեզ համար այդ դաշտը շատ տեսանելի է, 1500-2000 մարդ չեն։ Այդ մի քանի 100 մարդն են, դուք բոլորին արդեն անգիր գիտեք, ձեր հավաքագրման թույլ ուժեղ կողմերը գիտեք, ջանք ու եղան չխնայք։ 2015-ին Վարդաբլուրում վերանորոգման աշխատանքներ են կատարվել մշակույթի տանը, պետական աջակցության շնորհիվ վերացվել են քամու պատճառած վնասները։ Համայնքի մանկապարտեզը գործում է ու դաստիարակում 40 սանի։ Մանկապարտեզի ու դպրոցի հետ համատեղ մի շարք միջոցառումներ են իրականացվել 2015-ին։ Կուրթան համայնքում ևս միջոցառումների պակաս չի եղել։ Համայնքում սերտ կապ է ձևավորված մանկապարտեզի և դպրոցի միջև։ Այստեղ ևս խոսվեց սեփական եկամուտների հավաքագրումից։ Հետևողական պետք է լինել նաև գարնանացան սերմացուի գումարների հավաքագրումից։
քաղաքագրման գործում, որպիսի խնդիրներ չառաջանան։ Բոլոր համայնքներում հաշվետվությունները գնահատվեցին բավարար, գրի առնվեցին համայնքապետերի և գյուղացիների կողմից բարձրացրած խնդիրները, դրանք քննարկելու և հնարավորության դեպքում լուծումներ տալու նպատակով։ Անահիտ Կարապետյան, Մհեր Թաթևոսյան, Մոլորակ, Գյուլակարակ, Հոբարցի, Վարդաբլուր, Կուրթան։ Մոլորակը շարունակում է անդրադառնալ Նորմետ բժշկական կենտրոնի մատուցած ծառայություններին։ Հերթական ռեպորտաժը։ Հետազոտության բարձր որակ, բազմակողմանի համակարգված ծառայությունների մատուցում և տեղեկատվության տրամադրում, հետազոտությունների կատարում կարճժամկետներում, ճշգրիտ մատակարարման շղթա, հարմարավետ միջավայր հիվանդների համար և բժշկական տեղեկատվության գաղտնիություն։ Սրանք Նորմետ բժշկական կենտրոնի հիմնական սկզբունքներն են, որոնք ապահովվում են կառույցի ստեղծման օրից։ 2016 թվականին առողջապահության ոլորտ մուտք գործած կենտրոնը կարճ ժամանակ անց մեկ քայլ առաջ մղեց Հայաստանի առողջապահական համակարգը։ Բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ, բարձր տեխնոլոգիաներով հագեցած սարքավորումներ, թեստային համակարգերի վերջին սերնդի հետ աշխատանք ու որակի վերահսկողություն, ահա այս և բազմաթիվ այլ առավելություններ թույլ տվեցին կենտրոնին արագ գրավել առաջատարի դիրքը Հայաստանի բժշկական ծառայությունների շուկայում։ Նորմեդը ապահովում է միջազգային չափանիշներին համապատասխան ստանդարտներ, ինչպես նաև հետազոտության արդյունքների ճշգրտություն։ Բժշկական կենտրոնը 2009 թվականից համագործակցում և վերահսկվում է միջազգային ՔԱՊ կազմակերպության կողմից։ Սա ամերիկյան որակի արտաքին վերահսկման ռեֆերենս լաբորատորիա է, որը լավագույն երաշխիք է Նորմեդի հաճախորդների համար։ Անցած տարիների ընթացքում բոլոր տիպի անալիզների վերաբերյալ Նորմեդի կողմից կատարված հետազոտության արդյունքները ՔԱՊ-ի կողմից ստացել են ամենաբարձր գնահատականները։ Նորմեդում կատարվում են լայնածավալ հետազոտություններ, ներառյալ արյան և մեզի ընդհանուր կլինիկական հետազոտություններ, կոպրոլոգիա, սերմի որակի վերլուծություն, արյան և մեզի կենսաքիմիական հետազոտություն, կոագուլոգրամա, իզոսերոլոգիա, իմունոլոգիա, հորմոններ, վարակներ, ուռուցքային մարկերներ, անեմիայի ախտորոշում, աուտոիմունային հիվանդությունների մարկերներ, դեղերի վերահսկում, ալերգիաների ախտորոշում, բջջաբանություն, հիստոլոգիա, մանրեաբանություն, ՊՇՌ մեթոդով ախտորոշում։ Ծառայությունների ընդլայնված շարքը համադրում են նաև ուլտրաձայնային հետազոտության մեթոդները՝ դենսիտոմետրիան, կոլոնոսկոպիան, գաստրոսկոպիան, ցիստոսկոպիան, ֆիբրոսկոպիան և այլն։ Նորմետ բժշկական կենտրոնի հուսալիության լավագույն երաշխիքներն են որակի առումով առավելագույն թափանցիկությունը, հետազոտությունների կատարման գրանցված մեթոդների կիրառումը, նմուշարման, փոխադրման և նյութերի պահպանման կանոններին խիստ հետևելը։ Արյան ստուգման անվտանգ ընդհացակարգ, տնային կանչ, անվճար խորհրդատվություն, հետազոտությունների արդյունքների տրամադրման հնարավորություն հայերեն, ռուսերեն և անգլերեն լեզուներով, ֆաքսի և էլեկտրոնային փոստի միջոցով։ Նշվածները ևս Նորմետ բժշկական կենտրոնում ապահովված են յուրաքանչյուր այցելուի համար։ Նորմետ բժշկական կենտրոններ գործում են Երևանում, Գյումրիում և Վանաձորում։ Բոլոր 4 կենտրոնները շահագործման հանձնման պահից հագեցած են ամենաժամանակակից աշխարհի լավագույն ֆիրմաների արտադրության սարքավորումներով և համալրված են որակյալ Ռուսաստանի Դաշնությունում և Եվրոպայում վերապատրաստված և կատարելագործված կադրերով։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ, Երևան, Վանաձոր։ Թումանյան քաղաք 3-րդ փողոցի 9-րդ շենքը բաժանվել է երկու մասի, ընդ որում մի կեսը թեքվում է դեպի ձորը։ Պատերի ճաքերը հասնում են 13 սանտիմետրի և դրանք օրեցօր ավելի ու ավելի են հեռանում իրարից։ Բնակիչներին հորդորում են տեղափոխվել այլ բնակարաններ, սակայն ուր գնալ, եթե գնալու տեղ չկա։ Օրհասական վտանգի և բնակիչների ահազանգերի հետքերով գնացել է Վաչե Մատինյանը։ Երկաշարժի հետևանքով վնասները կրել նաև այս շենքը։ 27 տարիների ընթացքում շենքի մի մասը առանձնացել է մյուսից և թեքվում է դեպի ձորը։ Ճեղքերը մոտ 13 սանտիմետր են ու օրեցօր ավելի են լայնանում։ Առաջին այսը պետք է շենքը քանդեին։ Մարդը դուրս եկան տանից, այն կողմը սարքեցին, ըստի մնաց։ Երկու կիսա սարքի շենքեր կա։ Այն էլ չեն սարքում, որ տեղա փոխը ընդի։ Ստյան դուրս գանք։ Լոռոմարզի Թումանյան համայնքի 3-րդ փողոցի 9-րդ շենքը նախատեսված է եղել 4 ընտանիքի համար, սակայն ներկայումս բնակվում է 2-ը։ Այս 4 տարի մեջ են նույնի, մեկը չեկա տիրություն կայնի, որ մարդիկ ապրում են ես քանդող շենքի մեջ։ 57-ամյա Սամվել Պետրոսյանը բնակիչներից մեկն է, նրան առաջարկում են լքել շենքը, բայց չեն ասում ուր գնալ։ Վերջինս էլ ապրելու տեղ չունի։ Պետրոսյանը ինչ որ չափով վերանորոգել է տունը, բայց ապարդյուն։ Գնալիս գնալով արդեն սկսել է իշնի շենքը։ Նստում է, մի ես չգիտեմ, դրա տակ ջուր կա, ինչ չի կա, չեն եկել, նայեն լավ,
Միած ստուգեն, լա տենատակը ջուր գա, թե ինչից է իշնում դա։ Ճակճկված պատերը ավելի վտանգավոր են դառնում տեղումների ժամանակ, տանիքը նույնպես վերանորոգման կարիք ունի, անձրևաջրերը լցվում են տուն, շենքում չկան անգամ կենցաղային և կոմունալ պայմաններ։ Այս շենքը, որ նստում է, տանիքը օբշի լրիվ շիֆերները տարակում է, հեռանում է իրարից։ Սամվել Պետրոսյանը բազմիցս դիմել է Թումանյանի քաղաքապետարան, պատկան մարմինների կողմից շենք ուսումնասիրվել է, բայց ոչ մի որոշում չի տրվել, նշում է Պետրոսյանը։ Գնալով սկսեց շենքը գնալը, արդեն նստեց։ Դիմեցին քաղաքապետարան, մարդիկ կանչեցին, էկրանկարահանեցին, ու էկրանայեցին ու գնացին, ոչ մի արդյունք էլ չեն տվել։ Հմելելի, բավախելով ապրում ենք մեջը։ Սամվել Պետրոսյանը նշում է, որ պատրաստ է վերանորոգել շենքը, բայց նրան օգնություն է անհրաժեշտ, սեփական միջոցներով չի կարող, ոչ ինքն է աշխատում, ոչ էլ իր զավակները։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Թումանյան։ Խղճի բացակայություն թե անտարբերություն, զինվորի մայրը օգնություն է խնդրում որդու կյանքը փրկելու համար։ Խնդրի մանրամասներն առաջարկվող տեսանյութում են։ Խաչիկ Բարսեղյանը օգնության կարիք ունի, վերջինս 2012-ին զորակոչվել է բանակ։ 6 ամիս ծառայելուց հետո Խաչիկի մոտ առողջական խնդիրներ են առաջացել։ Մայրը դիմել է համապատասխան կառույցներին, որպեսզի իր տղային հիվանդության պատճառով զորացրեն, բայց պատասխանը բացասական է եղել և նա շարունակել է ծառայել։ Ծառայությունն ավարտելուց հետո տղայի մոտ անընդհատ ցավեր են եղել, նշում է մայրը։ Ունեցել է լուրջ պրոբլեմներ, դիմել եմ բազմիցս բժիշկների, ոչ մի բան չի ապացուցվել, տալ ենք Ռուսաստանի Դաշնություն, ապացուցվել է Չարբորա, Իրամոտուրուցք, Յունգի սարկոմա, այնուհետև վերադարձել ենք Հայաստան։ Հայաստան վերադառնալուց հետո սկսվել է ակտիվ բուժումը, նոյեմբերի 9-ից տարանստանում է բիոպսիա բուժումը, նաև քիմիոթերապիա, այդպիսի 5 կուրս անցնելուց հետո Խաչիկին անհրաժեշտ է վիրահատություն, ցավոք ընտանիքը չունի բավարար միջոցներ, նրանք բնակվում են Վարձով, տղան միակողմանի ծնողազուրկ է, ընտանիքին անհրաժեշտ է ֆինանսական օգնություն։ Խնդրում եմ աջակցել մյուս վիրատական կամ քիմիոթերապիայի համար։ Օգնության ցանկացողները կարող են գումար փոխանցել նշված հաշվե համարին կամ զանգահարել 094519938 հեռախոսահամարով Սոնա Ղազարյանին։ Վաչե Մատինյան, Անի Հարությունյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։ Ստեփան Ավանի տարածաշրջանում ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից ընդդամթերքի բաշխումը կսկսվի փետրվարի 25-ից ժամը 11-ից սոցիալական ծառայության գրասենյակին հարակից երաժշտական դպրոցից։ 32-րդ ընտրատարածքի մյուս համայնքներում օգնության դրամադրման ժամանակացույցի մասին ֆորտունան լրացուցիչ կտեղեկացնի։ Հիշեցնենք, որ Տաշիրում արդեն մեկնարկել է սննդի բաշխման գործընթացը։ Նրանք, ովքեր օգնություն դեռևս չեն ստացել, կարող են այցելել Տաշիրի Կարի ֆաբրիկա։ Հաշվի առնելով Թումանյանի տարածաշրջանից ստացվող զանգերի մեծ թիվը, նշենք, որ օգնություն տրամադրվում է բացառապես 32-րդ ընտրատարածքն ընդգրկող բնակավայրերի բնակիչներին։ Մոլորակի տեսախցիկն արձանագրել է, թե ինչպես են Ստեփան Ավան մուտք գործում բեռնատարները։ Ուշադրություն, Ստեփան Ավան քաղաքում ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից տրվող սննդամթերքի բաշխումը կսկսվի փետրվարի 25-ին ժամը 11-ից սոցիալական ծառայության գրասենյակին հարակից երաժշտական դպրոցից։ 32-րդ ընտրատարածքի մյուս համայնքներում օգնության տրամադրման ժամանակացույցի մասին ֆորտունան լրացուցիչ կտեղեկացնի։ Այժմ 9:11-ի այսօրվա օրագրի հերթն է, որը ճգնաժամային կառավարման կենտրոնից կներկայացնի իմ գործընկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Այսօր մարզում տեղի ունեցած տարտակակ դեպքերի մասին կզրուցենք Էլինե Անդրեասյանի հետ։ Կներկայացնենք մարզում ինչ դեպքեր են գրանցվել։ Այսօր ստացվել է շուրջ 200 հեռախոսազանգ, որից մեկը եղել է կենցաղային կանչ սպիտակ քաղաքում, սպասարկվել է հրշեջ փրկարարների կողմից։ Իսկ մարզում եղանակ առաջ կամ ինչպիսին է և արդյոք կան դժվար անցանելի կամ փակ ճանապարհներ։ Մարզում չունենք դժվար անցանելի ճանապարհներ, բոլոր ճանապարհներն անցանելի են։ Եղանակային կանխատեսումից կասեմ, որ վաղը սպասվում են տեղումներ ձյան տեսքով, իսկ 26-ից 29-ը սպասվում են առանց տեղումների եղանակ։ Շնորհակալություն, հիշեցնեմ իմ զրուցակիցներին Էլինե Անդրեասյանը, 9:11 օրագրի համար այսքանը։ Սա ամեններն, ինչ նախատեսել էինք այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։